Այսօրվա դրությամբ չունենք բժշկական ռեսուրս, որը որ կօգնի մեզ, դեղորայքի հետ կապված անտիբիոտիկներ չունենք եւ մեծ քանակությամբ այրվածքային վիճակներ ունենք, այսինքն աստիճանները գնահատելով ռեանիմացիոն միջոցառումներ են պետք եւ չկան այս պահին։ Մեզ պետք է շտապ էվակուացնել մեր հիվանդներին Երևան մասնագիտացված կլինիկաներ։ Մինչև գիտակցությանս վատթարանալը հիշում եմ, որ բժիշկները, ովքեր որ դեռ դուրս չէին եկել, կանչում էին եւ հորդորում էին բոլորին գնալ դեղատներ, Ստեփանակերտի բոլոր դեղատները ջարդել։ Ես այդ պահին միայն հիշում եմ, որ գոռալով ասում եմ՝ ջարդեք այդ բոլոր պատուհանները, դռները, ջարդեք եւ մտեք, ինչ հնարավոր է, բոլորը վերցրեք, բերեք, ինչ գլխներով անցնում է։ Սկսած հիմնականում քսուկներից, վիրակապական նյութերից եւ ցավազրկողներից։ Սիգարետը տարանք թաթին։ Սեսի գյուղը ցրալ, մարդկանց օդն ա պիտ ցրակ, ցրակ։ Տղա սաղն պրծրած, ոնց գյունյակ։